Ողջույն, եթերում կյանքի համն է, մնացեք մեզ հետ և մենք մոտակա րոպեների ընթացքում կբացահայտենք առողջ ապրելակերպի բանալին, կիմանանք թե ինչ են խորհուրդ տալիս մեզ բժիշկները և որ սննդամթերքներն են օգտակար մեր առողջությանը, իսկ թե ինչ էջեր են սպասվում առջևում կարող եք տեղեկանալ վայրկյաններ անց։ Շաքարային դիաբետ, հիպերտոնիկ հիվանդություններ ու վահանաձև գեղձ, որքանով են սրանք փոխկապակցված միմյանց հետ և ինչ անել նման հիվանդությունների դեպքում։ Լյարդ, ծանոթանում ենք օգտակար հատկանիշներին ու բաղադրությանը։ Ինչպես հրաժեշտ տալ փորի ու կոնքերի հատվածում բուտակված ճարպին, սննդակարգ բոլորի համար, իսկ այս ամենը կարող եք դիտել մեր եթերում։ Ուշադրություն! Դելտա կլինիկում անակնկալները շարունակվում են։ Կենտրոնը համալրված է նոր 3D ձևաչափով սոնոգրաֆիկ սարքով։ Հետազոտությունն արժե ընդամենը 3000 դրամ։ Անոթների դուպլեքս հետազոտություն, էխոսրտագրություն և այլ օրգան համակարգերի ստուգում։ Շտապեք օգտվել այս հիանալի առաջարկից։ Հասցե Թամանյան 6 Կասկադի հարևանությամբ։ Հեռախոսահամար 500 560։ Շաքարային դիաբետ, հիպերտոնիկ հիվանդություններ և իհարկե վահանաձև գեղձ, որքանով են սրանք փոխկապակցված միմյանց հետ և ինչ են ասում այս մասին բժիշկները, դիտում ենք մեր եթերում։ Այսօր ես կուզեմ խոսել 3 հիվանդությունների մասին, որոշ գաղափար տալ, որոնք հաճախ իրար հետ են զուգորդվում և ազդում են սիրտ-անոթային համակարգի վրա։ Դա է շաքարային դիաբետը, հիպերտոնիկ հիվանդությունը և վահանագեղձի հիվանդությունները, որոնք ախտարում են սիրտ-անոթային համակարգը բոլոր օրգանիզմի։ Հաճախ հիվանդները գաղափար չունեն իրենց ճնշումի մասին, իրենց շաքարի մասին, թեկուզ իմացողները նույնիսկ սխալ քայլեր են անում, այսինքն հարևանը ինչ-որ խմում է, իրանք էլ են խմում նույնը, որը արդեն սխալ գաղափար է, սխալ ուղղություններ է դանում հիվանդին։ Պետք է բժիշկի հսկողության տակ լինեն, քոնե տարին 2 անգամ տվյալ հիվանդները ինքնաբուժությամբ չզբաղվեն։ Կա դիագնոստիկ մեթոդներ, որոնք շատ կարևոր են և մենք ունենք մեր դելտա կլինիկում։ Վահանագեղձի ստուգումը անպայման պետք է տարին մի անգամ, որը ծրի է կատարվում։ Ունենք դոպլեր հետազոտություն պետք է ստորին վերջույթների արվի անպայման տվյալ հիվանդներին, որոնց մոտ կա շաքարախտ և հիպերտոնիա և կամ որոնց մոտ կա վահանագեղձի ախտարումներ և հիպերտոնիա։ Էխո սրտի պետք է արվի, կարդիոգրամա տարին 2 անգամ պետք է արվի և չզբաղվեն բուսաբուժությամբ, ինքնաբուժությամբ, որովհետև բույսերն էլ ունեն իրենց կողմնակին ազդեցությունը։ Բույսերի մեջ էլ կա սաբոնիններ, որոշ բույսեր շատ սաբոնիններ են պարունակում և առաջացնում են կանսերոգեն նյութեր։ Դրա համար պետք է միշտ հիվանդներ, տվյալ հիվանդները, որոնց մոտ կա հիպերտոնիա, որ արդեն սրտի ախտարում էլ է գնում այնտեղ, ուղեղի ախտարում էլ է գնում և շաքարախտն էլ է ազդում անոթային սիստեմի վրա, սիրտ-անոթային սիստեմի վրա և վահանագեղձը նորեն թունավորում է սիրտը և ազդում է, բերում է գանուխ աթերոսկլերոզի և տալիս է, գիտենք, որ վահանագեղձն էլ հիմնական 3 հիվանդություններից մեկն է, որ տալիս է շողացող արիթմիա, նորից մարդու կյանքի համար շատ վատ ցուցում է շողացող արիթմիան։ Թեղորայքային համագծումը պետք է միշտ մասնակետի, թերապևտի հսկողության տակ լինի, որովհետև չի կարելի ասել ես շաքար ունեմ, գնամ մենակ էնդոկրինոլոգի մոտ, ես ճնշում ունեմ, գնամ մենակ սրտաբանի մոտ, ես ներվային հարց ունեմ, մենակ ուրեմն պետք է զատ գնալ, բայց մի հատ էլ ընդհանուր համագծող մասնակետ թերապևտը պետք է այդ տեղերը ինքը կարգավորի, 6 ամիսը մեկ պետք է ստուգվի հեմոգլոբին A1C, պետք է հեմոգլոբին A1C է գոչվում, 6 ամիսը մեկ, իսկ ես նայում եմ մի ամիսե հիվանդներին ոչ մեկը այդ անալիզը չի արել, դա ցույց է տալիս, թե տվյալ շաքարի տեղը օգնում է, թե չի օգնում, ուղղակի հենց այնց հիվանդը գալիս ասում է շաքարս լավ է, 8-ի է, 7-ի է, բայց երեկոյան չգիտենք քանի է և այդ հեմոգլոբին A1-ին ցույց է տալիս, այնտեղ սրտի ախտարում, անոթային ախտահարումներ, այսինքն ռիսկի, ինֆարկտի ռիսկի ֆակտորներ կան, թե չկան,
Էդի ցուցանիշներից մեկն է, որը պետք է խոլեստերինի հետ եւ վանի հետ միասին անալիզ արվի, մագարտելիության հետ միասին։ Երբ որ արդեն գնում են մասնակիցների մոտ եւ արդյունքները երբեմն քիչ է լինում։ Դրա համար պետք է միշտ բժշկական մասնակետ հսկողության տակ լինի եւ ինքնուրույն խորհուրդ եմ տալիս ոչ մի դեղորայք չօգտագործել։ Իսկ այժմ լարեք ձեր ուշադրությունը, քանի որ վարքյաններ անց կհնչեն հենց ձեր հարցերը։ Եթե դուք ևս հարցեր ունեք, ապա շտապեք հղել կյանքի համ shnik@tv.am էլեկտրոնային փոստի հասցեին։ Սպասում ենք ձեր հարցերին։ Իսկ այժմ անդրադառնանք այսօրվա հեռուստադիտողի հարցի պատասխանին։ Լեղածորանս թեք է։ Ունեմ լեղու հոսքի կանգ։ Ինչ կառաջարկեք նման դեպքերում։ Արմինե Սուքեսյան։ Ոչ միայն լեղու կանգի, այլ նաև ժողովրդական բժշկությունը առաջարկում է կապույտ գզբնձուկի բաղադրությունը, որը ազդում է ամբողջ օրգան համակարգերի այտուցվածությունը իջնելու, նա միզամուխ հատկություն ունի, լեղամուխ հատկություն ունի եւ բարերար է ազդում աղեստամոքսային տրակտի աշխատանքի վրա եւ նաեւ հրաշալի ազդում է նաեւ աչքերի տեսողության կամ կոպերի խնդիրների դեպքում։ Ինչպես պետք է օգտագործել կապույտ գզբնձուկը։ Վերցնել 1 թեյի գթալ 4 տերևները, մանրացնել եւ վրան ավելացնել 200 գրամ եռացած ջուր։ Այնուհետև թողնել 20-25 րոպե, այն օգտագործել օրը 2 անգամ, եթե խիստ խնդիր է, այսինքն լեղապարկի վիճակը ձեզ կամ այդ վիճակը ձեզ շատ է անհանգստացնում, կարող եք օգտագործել օրը 3 անգամ, ընդ որում 50 գրամից ուտելուց առաջ։ Իսկ եթե կան մաշկային խնդիրներ, ապա կարող եք վերցնել կապույտ գզբնձուկի տերևները չորացած, վրան ավելացնել 100 գրամ ջուր եւ թրջել այդ ջրի մեջ, թուրմի մեջ բամբակի կամ քաթանե կտորը, քսել մաշկին կամ դնել մաշկին մոմլաթով ծածկել, այնուհետև 20-25 րոպեից հետո կարող եք բացել եւ ձեր այդ մաշկային խնդիրը մի քանի անգամ օգտագործելուց հետո լրիվ կվերանա։ Այն հրաշալի է ազդում նաեւ աչքերի տեսողության վրա, ընդ որում կարող եք աչքերի տեսողության համար եւ կաթիլները օգտագործել եւ լվանալ եւ ուղղակի թրջոցի ձևով կոմպրեսի ձևով դնել աչքերի կոպերին, ընդ որում ասեմ նաև, որ աչքերի կոպերի դեպքում անպայման պետք է հատուկ դիետա պահպանել, դյուրամարս լինի սնունդը, հեշտ մարսվող սնունդ լինի, ոչ մի գրգռիչ ոչինչ չօգտագործվի, այդ դեպքում ձեր խնդիրները նոր արդյունք կտա։ Ինչպես պետք է անել, վերցնում եք տերևներից եւ ծաղիկներից պատրաստված մանրացված նաև գնձբնձուկի չորացած տերևները 1 թեյի գթալ, ավելացնում 100 գրամ ջուր եռացած եւ թողնում եք 20-25 րոպե թրմվի։ Թրմվելուց հետո քամում եք ջուրը եւ այդ բաղադրությունը արդեն պատրաստ է։ Թրջում եք բամբակը կամ որևիցե քաթանե կտոր, այնուհետև դնում եք աչքերի կոպերին 20-25 րոպե։ Եվ ընդ որում ասեմ, որ 10 օր անընդհատ կրկնելուց այս պրոցեդուրան պետք է մի քանի օր ընդմիջում տալ, նորից հետո շարունակել։ Մեր մոլորակը լի է տարբեր զանազան կերակրատեսակներով։ Ոմանք նախապատվությունը բուսական սննդին են տալիս, իսկ ոմանք էլ կենդանականն են նախընտրում։ Սակայն մեր օրգանիզմին անհրաժեշտ են միևնույն ժամանակ թե կենդանական եւ թե բուսական կերակրատեսակներ։ Այդ է պատճառը, որ այսօր անդրադարձանք լիարդին։ Տեսնենք, թե որ դեպքերում է այն օգտակար։ Մեր օրգանիզմին իրոք անհրաժեշտ են տարբեր մթերքներ, սկսած կենդանական ծագման մթերքներով եւ ավարտված բանջարեղեններով։ Ոմանք այն կարծիքին են, որ կենդանական ծագում ունեցող մթերքները վնասակար են մեր առողջությանը, սակայն դա չի համապատասխանում իրականությանը, եթե իհարկե ճանաչենք չափը եւ հասկանանք, թե որ դեպքերում կան կենդանական ծագման բազում մթերքներ, որոնք մենք հազվադեպ ենք օգտագործում։ Բացի այդ, չենք տիրապետում պատրաստման տեխնոլոգիային, որի արդյունքում էլ օգուտներ չենք քաղում։ Օրինակ, լյարդը բացառիկ օգտակար մթերք է, այն եւ սննդարար է եւ օգտակար առողջությանը, իսկ որոշ երկրներում այն նույնիսկ դելիկատես է համարվում։
Կա անգամ կարծիք, որ լյարդը ավելի օգտակար է, քան միսը, քանի որ այն պարունակում է սպիտակուցներ, որոնք առավել դյուրամարս են։ Պատահական չէ, որ շատ բժիշկներ ու դիետոլոգներ որոշ քրոնիկ հիվանդությունների դեպքում պարտադիր սննդակարգում լյարդ են ներառում։ Օրինակ, այս մթերքը հակացուցված չէ շաքարային դիաբետի, աթերոսկլերոզի, թրոմբոզի դեպքում։ Խորհուրդ է տրվում նաև հղիներին։ Իսկ այժմ անդրադառնանք տարբեր կենդանիների լյարդին եւ տեսնենք, թե որն է առավել օգտակար։ Խոսում ենք ձկան լյարդի մասին։ Ձկան լյարդը ամենաօգտակարն է կենդանիների լյարդերի միջից։ Ձկան լյարդը կարելի է գտնել պահածոյացված վիճակում, նման տեսքով այն ունի բարձր կալորիականություն։ 100 գրամի սննդային արժեքը 600 կիլոկալորիա է կազմում, այնպես որ շատ քանակությամբ այն պետք չէ ուտել։ Ձկան լյարդը պարունակում է ձկան յուղ, այդ թվում նաև խոլեստերին, սպիտակուցներ, ածխաջրեր, վիտամիններ, երկաթ, ցինկ, ֆտոր, յոդ, նիկել։ Իդեպ փորձը ցույց է տվել, որ այն մայրիկները, ովքեր հղի ժամանակ ձկան լյարդով են սնվել, ապա նման փոքրիկները առավել խելացի են եղել եւ հազվադեպ են հիվանդացել։ Խոզի լյարդը եւս օգտակար է, սակայն այն եւս պետք չէ չարաշահել, քանի որ խոլեստերին շատ է պարունակում։ Իսկ ահա տավարի լյարդը պարունակում է բետա-կարոտին, D, K խմբի վիտամիններ։ Անդրադառնանք հավի լյարդին։ Հավի լյարդը ունի բարձր կալորիականություն, սակայն այն բավականին դյուրամարս է, քանի որ պարունակում է դյուրամարս սպիտակուցներ։ Այն շատ օգտակար է հղիներին եւ փոքրիկներին։ Իսկ այժմ տեսնենք, թե ինչպես է պետք ընտրել որակյալ մթերք։ Լյարդը ընտրելիս նայեք, որպեսզի գույնը բաց շագանակագույն լինի կամ բաց կարմիր լինի։ Ամենամուխը տավարի լյարդն է։ Պատրաստելիս այն խորհուրդ է տրվում կաթի մեջ թաթախել, որպեսզի դառնությունը վերանա, ապա նոր տապակեք այն։ Դե ինչ տապեք օգտվել տարբեր կենդանիների լյարդից, պատրաստեք տարբեր համեղ ուտեստներ, սակայն հիշեք, որ լյարդը հարուստ է կալորիականությամբ, ուստի մի չարաշահեք այն։ Իսկ այժմ խոսենք մի սննդակարգի մասին, որը կվերացնի կոնքերի եւ փորի հատվածում կուտակված ճարպերը։ Լսում ենք եւ տեղեկանում, քանի որ շատ հետաքրքիր է։ Կալորիկ փորը այսօր շատերին է անհանգստացնում։ Մենք կառաջարկենք ձեզ տարբերակներ ու սննդակարգ, որով պետք է սնվել որովայնի հատվածում կուտակված ճարպերից ազատվելու, փորը ձգելու համար։ Եվ այսպես, դիետոլոգները խորհուրդ են տալիս սնվել օրական 5-ից 6 անգամ, բայց փոքր բաժիններով, մոտ 200 գրամի չափով։ Նման խնդրի դեպքում պետք է սննդակարգում հացահատ դեղեն ներառել, տարբեր ապուրներ, ցածր յուղայնության կաթնաշոր, իսկ մսամթերքից նախապատվությունը հավի կրծքամասին տալ։ Դիետոլոգները ասում են, որ պետք է նաև ամեն օր բանջարեղեն ու միրգ օգտագործել։ Իհարկե, այս ամենի հետ մեկտեղ ցանկալի են նաև ֆիզիկական վարժությունները, ջրի օգտագործումը եւ պարզապես քայլելը, որը կապահովի ձեր գեղեցիկ կազմվածքը։ Ուշադրություն! Դելտա կլինիկում անակնկալները շարունակվում են։ Ողջ օրգան համակարգերի համակարգչային ախտորոշում, որը կիրականացվի բացառիկ գնով, ընդամենը 5000 դրամ։ Շտապեք օգտվել ձեզ ընձեռված այս առաջարկից։ Տեղեկացեք ձեր օրգանիզմի ընդհանուր վիճակի մասին։ Հասցե Թամանյան 6 Կասկադի հարևանությամբ։ Հեռախոսահամար 500 560։ Հաղորդմանը սպասարկում է Մանիա գեղեցկության սրահը։ Հեռախոսահամար 22 60 42։ Դե ինչ այսօրվա համար այսքանը, պահպանեք ձեր առողջությունը, ապրեք առողջ եւ երջանիկ, իսկ մենք կհանդիպենք ATV-ի եթերում, ցտեսություն։